Երևանում այսօր նոյեմբերի 23-ին մեկնարկեց Հավաքական Անվտանգության Պայմանագրի Կազմակերպության Արտաքին Գործերի Նախարարների, Պաշտպանության Նախարարների և Անվտանգության Խորհուրդների Քարտուղարների համատեղ նիստը։ Ավելի ուշ Հայաստանի Հանրապետության Վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախագահությամբ տեղի ունեցավ ՀԱՊ Հավաքական Անվտանգության Խորհրդի նիստը։ Անդամները քննարկեցին միջազգային և տարածաշրջանային անվտանգության արդիխնդիրները և ՀԱՊ գործունեության հիմնական արդյունքները միջնստաշրջանային շրջանում։ Ամենակարևոր հարցերից մեկը դա ՀԱՊ ճգնաժամային արձագանքման համակարգի կատարելագործումը և Հայաստանի Հանրապետության օգնության տրամադրման համատեղ միջոցառումների քննարկումն էր։